Ek kan hy daar word Rob en Rob մեր շարժումը թափ է հավաքում, մեզ միանում են հանրության տարբեր խավերի եւ շերտերի ներկայացուցիչներ, ինքը իր բնույթով շատ հետաքրքիր է։ Սկսած երիտասարդությունից, ուսանողությունից, վերջացրած մտավորականներ, դասախոսներ, բժիշկներ ու պարզ շարքային գյուղացի բանվոր մարդիկ, ովքեր իրենց մարզերից գալի օրերով մնում են այս հրապարակում եւ միանում են պայքարին։ Ինքը իր ծավալներով, ինքը ինտենսիվությամբ ու քայլերի ու գործողությունների մասշտաբով բացառիկ է։ Ակնհայտ է, որ Հայաստանի նորանկախ պատմության մեջ այս ծավալի, այս մասշտաբի ու այս ինտենսիվության շարժումներ քիչ են եղել կամ գրեթե չեն եղել։ Սովորաբար այդ բաները տևել են մի քանի օր, բայց սա արդեն որի օրն է, 20 ապրիլի 25-ից 24-րդ օրն է, որ ամեն օր երթեր, ցույցեր մայրաքաղաքում, մայրաքաղաքից դուրս երեկոյան հանրահավաքներ, կրկին երթեր, ես բացառիկ երևույթ է, որի հետ հաշվի չմստելը եւ չնկատելը արդեն ասելն է։ Իրականում ինքը դժվար պայքար է, իրականում հեշտ չի լինելու։ Մենք մեր քաղաքացիներին չենք ասել, որ մեկ օրվա մեջ դուրս ենք շպրտելու։ Մենք մեր քաղաքացիներին պարզ ասել ենք, որ դժվար է լինելու, բայց վստահ հնարավոր է։ Օրեցօր շարժումը թափ է հավաքում։ Ձեզ պարզ ձևակերպ են բանաձևը, այսինքն մարդկանց Նիկոլի հրաժարականի պահանջը դա այլևս փաստ է, դա ձևակերպված փաստ է։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ քաղաքացիներն ընդգծում են, որ իրենք միացան հանուն հայրենիքի, հանուն Արցախի, հանուն Հայաստանի եւ նշում էին, որ իրենք չեն միացել հանուն որևէ կուսակցության, հանուն ինչ որ նոր իշխանության ձևավորման, իրենք միացել են հանուն Հայաստանի Հանրապետության եւ հանուն Արցախի Հանրապետության։ Thank you.